Ձնողներս եկած են Լիբանանեն, դեպի Ամերիկա հաստատվեցան 1978 թվականին։ Ես պատանի էի, հազիվ high school-ի դարիքին էի, Լիբանանի պատերազմի պատճառով մենք եկանք այս ափերը, կացի վերջին դարին high school-ի, վերջին college, university, և ստացա public health-ի doctorate, Եվ ստացա նույնիսկ բիզնեսի MBA-ը, սո երկու մասնակիտությամբ, որտև իմ նպատակս այն ժամանակվում է կամ բժշկական մասին երթալ, կամ ալ երթալ պատասխանատու լամ հիվանդանոցներու։ Եվ այդ ջուղի մեջ մնացի այս վերջին 35 տարվա ընթացքին, եղած եմ մասնակետ հիվանդանոցներու CEO, Chief Executive Officer, Systemi CEO, հիվանդանոցներու ցանցի մասենք, Եվ այդ ձևով իմ մասնակցություն եղավ հիվանդանոցներու ղեկավարությունը։ Վզդիկուց Լիբանանեն դոկորված էի հայկական արյունով, նախ ծնող կես, որտեղ եղած են քաղաքականներ Թուրքիայից կամ ասենք Արամեդյան Հայաստանից մեծ հայրս, և ինձ միշտ միտքիս մեջ դրած են լալու հայ, լավ հայ, և գրցածիս չապ օգնել մեր հայության, որտեղ մեր ժողովուրդը, ինչպես հայրս միշտ կսեր, ունեցած է ցավալի օրեր։ Եվ այդ պատճառով իմ հորս անունը և վերջերս Բրուքսելի մեջ կետրոնը բացեինք հայտադի, անունը Երչանիկ էր, և մարդիկ կարծեին ինձ, թե ինչու Երչանիկ է հայրը, որ հայրս Երչանիկ է, որովհետև ծնած էր 1921-ին, ցեղասպանություն եմ վերջը, և մեծ հայրս Մարդիրոս Սարյան, սա վերջապես ազատվեցանք հայկական ցեղասպանությունին, և ետ եկանք Ադանա, մեր հողերը, դաշտերը արինք, ունեցանք դղամը, և այդ տղուն անունը դրավ Երչանիկ, ուրախ, հայերենով ուրախ, Երչանիկ։ So, այդ background ունիմ ես որպես հայ, և այդ միշտ-միշտս մնացած է, և ընդո, ամենք այսօր, ասենք 35 տարի է վեր աշխատիմ հիվանդանոցներու մեջ, և հիվանդանոցներու մեջ մեծամասնությունը հայեր չեն, բայց հայությունը միշտ մեջս մնացած է, և այդ նպատակով ես կուզեմ օգտագործել մեր ժողովրդին, իմ ժողովրդիս որպես հայ, որպես ամերիկա հայ, և մնամ միշտ հավատարիմ մեր սպուրքներում որպես հայեր։ Լիբանան ծնած մեծացած էինք, հայկական դպրոց կացած էինք, ունեի ընկերներ, բասկետբոլ գխայինք, բոլորովին այդ environment-ին դուրս եկա, մեկ կտոր եկա Նյու Յորք, կնակ երևակայել Լիբանան հայկական շրջանակի մեջ, ու կամ Նյու Յորք, որ մեգումը չեմ ճաշտար, մեգումը չեմ գիտեր, ընկերներ չունիմ, սո ինձի համար բոլորովին դարբեր environment-ներ, որ կփորձեի որ ես adjust-ը լավ, որպես նոր եկած աս երգիրը։ Եվ հատկապես ոև է նյութական պանչուն էինք, որդես բադրազմին տացքին էր, որ մենք հաստատվեցանք Ամերիկա։ Սո ինձի համար կարևոր էր, որ նախ երթամ համալսարան, վերջեն սկսիմ աշխատել, որ գնամ ընտանիքս և ծնողներս ավերը պարկավաճ վիճակի մեջ լա։ Սո բավական մեծ adjustment էր, նախ անգլերենս անչապ լավ չէր, ասենք ամերիկացիներ ուբես չէի խոսեր, սո գփորձեի որ գրցածից չապ սորվիլ, որ ավելի լավ անգլերեն խոսիմ ամերիկացիի պես, և երթամ դպրոց, ուզամ հաջողիլ այդ դպրոցի մեջ անշուշտ, և վերջեն, որ սկսա գործի աշխատելու հիվանդանոցի մեջ, մարդիկ ինձ մեջ շատ ավելի մեծ էին տարիքով, և միշտ կմտածեի, թե ինչպես կգնամ աս մարդոց խախտել, կամ հաջողի լսենք, թե խախտելը մեբի լավ բարմը չէ, փորձեմ հաջողի, և այդպես եղավ, մի 5-7 տարի չի դևեց, մինչև որ ես վայս պրեզիդենտ և պրեզիդենտ լամ, ամենա երդասարդ հիվանդանոցի CEO-ն է ես Լոս Անջելես քավարի մեջ, առաջին անգամ այդ պաշտոնս ստանցնեցին է, վերջենը սկսա ավելի multiple հիվանդանոցներու ղեկավարությունը, բժշկական գրուպներու, կլինիկներու և այլն, ածևով սկսավ իմ բեքգրաունդս, և միջև հիմա
այսօր մոտ 35 տարի վերջը հբարդ եմ, որ այդ ջուղը ես առաջին օրեն որոշեցի, որ ես բժշկությամբ պիտի զբաղվեմ, այդ առողջապահությամբ պիտի զբաղվեմ, եւ այդ ծվով մնացի մեջս առողջապահությունը, որ նախ առաջին ասենք սկսենք բարի գործ է, նոբլ գործ է, որտեղ գոգնես մարդոց, որ մարդիկ ամենեն քեշ պիջակի մեջ են, հիվանդ են, կփորձես իրենց լավ առողջություն տալ եւ օգնել իրենց։ Սա ինձ համար ադիգա մեծ հարց էր, անշուշտ կուզեի, որ հաջողի, բայց երկրորդ կուզեի, որ լավություն ունենալ։ Երկու փանգար մեջս, նախ օգնեմ մարդոց, որոնք պետքություն ունին օգնության, երկրորդ անշուշտ իզինքը շտկեմ, որպես նոր իմիգրանտ մաս երկրի մեջը։ Սա երկու բանը միտքիս մեջ միշտ զուգահեռ էին, almost symbiotic relationship-ի մեջ, զուգահեռ երթարգոր։ Եվ ուրախ եմ ասելու, թե դարիներուն տածքին հաջողեցա առողջապահական մարզի մեջ։ Ամենաերդասարսը իոն էի, սիստեմսը իոն էի, վերջին անստական իմ ընկերությունս կա, 5 տարի առաջ իմ անտանոս կնեցի, մեր գրուպ կնեցի, so ամենաս կսան համեստ, որպես մի 16 տարեկան բադանի լիպանանեն երազովմը, աս ափերը գուկա, առանց մեկը կիտնալու, առանց մեկը ճանշտնալու, ով է կապարչուն էի, ով է մեկ ոչ կիտեի, ոչ կճանշտնայի, ոչ հարաբերություն ունեի, որ եկանք 1978-ին Միացյալ Նահանգներ։ Երբ որ դեղ մը հասնիս, թե քու կորջիտ մեջը, թու թե շրջանագիտ մեջը, սկսած մտածելու, գրնամ ես օգտագարալար մեր ժողովրդին, հայության, որտեղ իմ մեջս այդ հայությունը փնավ չտրավ, մեջը մնաց, առաջին օրեն լիպանանեն, այդ հայկական մտածելակերպը, հայկական արյունը, հայության մասին, հայտարի մասին, հայ երդասարտներու մասին, միշտ կմտածեի ես, անշուշտ գրնայի շատ, ինչպես ուրիշներ ըրազեն, հաջողի, հայությունը կապ չունի, գաբրի ուրախ կյանք եւ վերջ, բայց ես այդ անցը չէի։ Եմ մտածեի, որ ինչպես կգնամ օգտագարալ իմ հայրենասեր մարդոց։ Ամենան կարևորը մեր երդասարտներն են։ Ամենատենը շատ կարևոր, որտեղ երդասարտներու հետ է, մեր ապականը։ Մեր ապական մեր երդասարտներն են։ Իմ աղջիկս, կուդղած, կու աղջիկը եւ պետք է որ մենք մասնակից լինենք անոնց առողջության, անոնց սպորտին եւ հայկական environment-ը մեջ լինեն։ Փոխանակ օդար դեղ լալու եւ ցուլվելու ավելի կարեւոր է, որ մենք ունենանք մեր սպորտային գազմագերպությունները հոմնիտմենը լալով, որ հայերը մնան հայ, իրարու ծանոթանան, իրարու հետ միասին խաղան, իրարու հետ մեկսա մոմստանան, գազմեն հայկական դուներ, ինչ որ ես էի, ինչ որ ես կրնայի շատ դիգինս հայան, շուշ կրնայի օդարաներ եւ օդարներու հետ, որ համալսարան գերտայի կամ վերջին աշխատեի իմ անտանոստերումից հայեր չգային։ Ես 3 տարի Պենսիլվանիա նահանգին Հերսբուրգ քաղաք ապրեցա, իմ անտանոցի ղեկավար էի ու երկու հայ կար քաղաքի մեջ, գնակերվագա էր երկու հայ։ Երկու կնալ, մեկը Բեյրութեն էր, մեկը Ամերիկա հայ էր, գնակերվագա, Ամերիկայի հայրեն չէր, գիտեր, Բեյրութի անդ եւ ես միասին հայրեն խոսեինք։ Սա կարևոր է, որ մեր հայությունը մնա, որ հայ մնա, որովհետեւ չեն գուզե, որ հաճիկա սերունդ, երրորդ սերունդ արդեն վերջացած է, անունով հայ են կամ անունին փոխած են, սա ադիգա շատ կարևոր գետ մնա ինձի համար, որպես հայ։ Սպորտային գազմագերբությունը ամենակարևոր թերը ունի խաղալու, անշուշտ մեր եկեղեցին, մեր դպրոցները եւ մեր հարմարամարզական գազմագերբությունները միտը բահեն մեզի որպես հայ։ Սա դուր համար ես, բայց եվ որ հաջողեցա սկսամ մտածելու ես, որ ես կրնամ օգտագարալ, ես կրնամ իմ թերս խաղալ մեր համանքի մեջ։ Եվ պոզիտիվ թեր, ոչ թե որ controversial pammanem գնամ որ օգնել մեր ժողովրդին, օգնել մեր համայնքին, Allah haytadin, Allah բոյեվ գազմագերպություն որ հակեգան են եւ կփորձեն հայությունը հարաճացնել,
ինձ համար շատ կարևոր էր ադիգա, սո փորձեցի առաջին օրեն, մի 10 տարի առաջ էր կարծեմ սկսա, you know, հայության հետ ավելի շփվել։ Որ վերջերս անշուշ անստական եղավ, կորզես կա ավելի ժամանակ ունեմ ունելու, ինչ որ առաջ չէի գրնարնել, բայց հիմա ավելի կարծեմ, թե գրնամ ավելի օգտակարալալ, այս որ լավ էքսպերիենս ունիմ, որ մեզ մասնակետ ասենք։ Երկրորդ ունիմ մեր համայնքին բոլոր գազմագերբություններուն տեղություն ունիմ, կուզեմ ուսումնասիրել, երբ որբան մը կուզեմ մնել, ես կուզեմ, որ լավը լա։ Մենք ունինք կարևոր թերմը հայերս, որպես համայնք, որպես ժողովուրդ, միշտ ես մտահոգ եմ մեր հայության մասին, ցավալի է մեր վիճակը որպես հայեր, բայց չի նշանակել, որ պետք է միշտ լանք ասենք, օ, մենք քեշ ենք, մտածենք, որ ինչպես կգնանք ավելի լավը լալ, ավելի հաջողը լալ։ Անշուշտ շատ հայեր հաջող են բիզնեսներում մեջ, բայց չենք աշխատած որպես մեկ գրուպ, դժբախտաբար մեր հայությունը, կուզեմ, որ այդ հայությունը միասին աշխատվի։ Ես պատրաստ եմ աշխատելու ոյ մեկում հետ, չեմ ասել, որ օ, ես գիտեմ ամեն ինչ, կամ ես CEO եմ, ես գիտեմ, չեմ ուզել մեկում հետ աշխատել, ես պատրաստ եմ ոյևէ անձի կամ գազմագերբության աշխատել հայության համար, ինձ համար չէ։ Ես կուզեմ, որ մեր հայությունը հաջողի, մեր երկիրը հաջողը լա, Հայաստանը զորավորը լա, ունի լավ ղեկավարություն տող ունենա, մեր համայնքը լավը լա, որև ամենամեծ համայնքն ենք մենք, ասենք Ռուսաստան են դուրսս ենք, Ռուսաստանը մեկ կոմտն ենք, բայց արևմտյան երկիրներու մեջ Լոս Անջելեսի համայնքը կամ Կալիֆոռնիա համայնքը ամենամեծ և ամենաուժեղ համայնքն է, օգտագործենք մեր համայնքը, որ ավելի փառքավաճ լինենք, ավելի լավ լինենք և օգնենք Հայաստանի, ինչու՞ չէ։ Վերջերս մենք ճամփորդեցինք Brussels և Հայտադի Կրասենյակը բացեինք, որովհետև ես քնած էի այդ Հայտադի Կրասենյակը, նվիրած էինք Հայտադին, և որ հորս անունը տրվեցավ, որովհետև հիշեցի հայրս, և որ ես ու ինք միասին լիբանանեն եկանք Նյու Յորք, առանցին, մեկը չէինք գիտեր Նյու Յորքի մեջ անշուշտ, դեժավու գսեն հանգ ֆրանսերենով, չէ՞։ Ինձ համար լման այդ հիշողություն եկավ հորս, որ եկավ միասին, ուզեր, որ դուղուն հետ կա, որ ուզեր դղան համալսարան երտա, ուսանի Ամերիկայի մեջ։ Եվ ինձ համար այդ կետրոնը, որ փաստվեցավ հայության, Հայտադին, և եսա իրենց աշխատանքը Հայտադի համար, հպարտ եմ, հոյակապ գազմագերբություն ունինք Եվրոպական պարլամանտի մեջ, այդտեղ, Բրասելսի մեջ, Եվրոպական միության մեջ, և այդ աղջիկները դեսա ինչապ կաշխատին, ուրախ եմ, շատ ուրախ էի, հպարտ էի, որ մենք կաշխատինք մեր Թադին համար, մենք իրավունք ունիք, մեր Թադն է, իրավունքը մեզի է, թուրքերուն չէ կամ ազերինոր չէ, բնա պետք է մոռանք, բնա պետք է ասենք, օ, անձեր է, աս է, ան է, աս խողն ադանք, վերջանը ազատվինք, բրձենք, չսենք, մենք իրավունքը մեզի է, մեր ժողովրդին է, ես բնա պիտի չի մոռնամ մեր Հայտադը, մեր իրավունքները, ինչ-որ հրեաներն են, 2000 թվական, հաջորդ տարի Երուսաղեմը ասին, չէ, next year in Jerusalem, նույնը մեկ պետք է ասեն։ And then Tar Sagan Pan. Maybe tours are going to be American, saying, Tony Mitchkabing is higher. Martik Zarmanan, Karasuna, West Area, as a warming as Yergri Mitchkabing. Գարձեն թե երեկ եկած ենք Բեյրութ են կամ Լիբանանեն, մեր traditionը նույնն է, անշուշտ, բնա մենք հայությունը չենք մորցած, երթանք հայկական եկեցի, ակտիվ ենք հայության գազմագերբություններու մեջ, ակտիվ ենք ոևէ
մեր արիտներով, դոներով, որտեվ դուն գրնաս լավ ամերկացի լալ, և լավ հայ լալ, մեկը մույսին պան չի գա, գրնաս դուն հաչող բիզնեսմեն լալ, հաչող մասնակետ, չի նշանակ է, որ միտը մորնաս դու հայությունըտ, ինձ է համար հայ լալս, ոյև է ժամանակ, մնաս չէ է գած ինձի, և որ առաջին կորզը ստացա, առաջին անգամ հիմատոնս աշխատեցա, առաջին անգամ վայս պրեզենտ եղա, և որ CEO եղա, 28 տարեկանիս, համանսարան նոր վերջած, նոր PhD սրած էի, և սկսա աշխատելու, ուրիշ պան մասեմ, որ գսե իմ մասիս, և որ առաջին անգամ Պենսիլվենիա նահանգը, Հերսբուրգ քաղաքը, որ մայրաքաղաքն է, հոնդեղի հիվանդանոցներու ցանցը գար, որ ես կուզեի որ մեծ լինար, թիմեցի։ Իմ դիգինս ասա, որ քեզի վիճառնեն ասավ, ասա, ինչու վիճառնեն, ասա, դու հայ ես, հայ եմ, ինչ ես, հայ լալս, բնաս եմ ասի, հայ ես, ատտեղ ասա մեկ հատ հայ չի գա, ամերիկացիներ են, ջերմակ, և ամերիկացի մեկը վիդարնեն ասավ ինձի, ես իրեն ասի, չէ, պիտի ես փորձեմ, ամեն աշխատանքը ստանիլ, և պիտի փորձեմ, որ այդ շահիմ, երկու այր հոգի մարդիկ թիմած էին այդ գործին, այդ CEO-ի պոզիշնին, երկու այր անցեն ինձի ընդրեցին որպես CEO, և 3 տարի Պենսիլվենիա նահանգը ապրեցա, և ես միշտ հբարդ էի, և գսեի ամեն անցերում օրնգուքային կողս, ես հայ եմ, եմ ամերիկա հայ եմ, սո հայ լալը ամերիկայի մեջ, և հաճողիլը բեկ չէ իրարու կանվլիկտն է, մարդիկ ասեն, ո՞, չեմ ուզեր, անունս պոխեմ, լասնեմ ես, Սարյանը, ասենք, այյեն անեմ, Սար մնա, կամ Սարից, որևր, կամ չեմ ուզեր հայերեն գիտնա, որդև ակսենտ կունենամ խոսել ադենը, այդինք այդպես մտածողություն և բիդի կմպի դենենք ամերիկան չրճանակներում ես, որդև ինչպես էկզամպլ, ես ու է մեկ հայ բիզնեսի մեջ չեմ աշխատած, ոչ հայու հետ կորս դեսած եմ, ոչ սամ հոմ հալտմը հրած եմ մեկ հայու մեկ հետ կամ հայրու հետ, ես հրած եմ իմ կորձս ամերիկան հիվանդանոցներու մեջ, ամերիկան ընկերություններու մեջ, և այդ ընկերության մեջ շահած եմ ես, և այդ տեղի CEO-ն եղած եմ, հեղած եմ այդ ընկերություններու հեղավ, Prime Healthcare, 46-ը հիվանդանոցուն էինք մենք, 15 նահակներու մեջ, դարպեր նահակներ էր, դա հիվանդանոցքը կնեայի ես, եղած եմ այդ հայը, բայց միշտ մնացած եմ իմ ժողովրդիս հետ, միշտ եղած եմ հայ, և ասած եմ ես ասիեր իրգապիմ, ամերիկան քաղաքացի եմ, բայց ես հայ եմ. Հայու ճակատակիրն է, որ մենք ուզենք հաճողիլ, մենք ուզենք մնալ հայեր, ուզենք against all the odds կսեն անգլերոնով, against all the odds մենք հայերս ուզենք հաճողիլ, և չենք ուզեր, որ մենք բարդվինք, նույնը մեր հայ ժողորդին պետք է կա, այու Հայաստան այսօր պատ օրեր ունի, բայց պնավ չի մորնակ, որ մենք ունինք շատ դոգուն կամ և ոլմոստ հայու հզոր կամքը, որ բիդի հաճողինք մենք, բիդի խաղթահարենք ասնեղ որերը, հաշիշ գրնալը մեր տշտամինը շատ ավելի մեծ, շատ ավելի հզոր մեզ մեզ մեզ, բայց
միտի փնավ գիվապնենք, որ մենք միտի բարդվենք, փնավ, անշուշ բարդվեցանք պատերազմին, դժբախտապար, բա չի նշանակերտով միջև վերջ միտի բարդվենք, ասկա տեմպրերի մի ինձ համար, իմ կարծիքովս, մեր հայությունը միտի հաջողի։ Մայրս եղած է traditional հայ ծնող, ունեցած է 4 սավակներ, եղած է լավ տիգին իր ամուսինին, եղած է միշ ամուսինին հետ, միջև վերջ, իչպես մենք հայերս կպանենք, շատ հավադարիմ ենք ընդանիք դերու մեջ, միջև այսօր մենք եղած ենք traditional ենք, բահպանողական ընդանիք, որ միշտ կհավատա, որ ընդանիքի սուրբության, ընդանիքի ներբության, այշուշ մամաս, որ ավելի երդասարդ էր, կաշխադեր, բիզնես ուներ, կարի հակուստի։ Եվ միշտ եղած է իր ամուսինին գրնագը, և բզիկներում եղած են հակեգան ճաշեր, ասենք դոլմա, սարմա, կամ վասուլիայի տեսակ, կեբապներ, խորովազներ ասենք ամեն ծվով, ամեն աշտ ճաշերը հակեգան, որ ընտարվես կսիրենք մենք, և մեր դունի մեջը միշտ պացագա չեն եղած աշտ ճաշերը։ Մեր մեծակույն հարցը, որ ես կտեսնեմ, որ բետք է, որ սամավ ողորկա մնենք մեր միասնագամությունն է, դժպախտապար մենք հայերս մեյբի ապրելով տարբեր երկիրներու մեջ, եղած ենք կախտականներ, ունեցած ենք մեր անձնական գործերը, բայց collectively, որպես group, դժվար եղած են մեր համացայնությունները, ես միակ ուսած ադև, որ մենք հայրս միասին ունենք, որ մեր միասնանության մեջ հաջողություն գա։ Եվ որ մենք ամենս միասին ենք և պաժնված չենք, գնանք խաղթահարել ոև է նեղություններ։ Շատ կարևոր է։ Դժպախտապար այսօր գնայիսն է մեր վիճակին, դարբեր-դարբեր քաղաքներ ունենք, այսուշ ամենիս նպատակը ճիշտ է, սխալ նպատակ չունենք, բայց պետք է, որ միանանք ծևովը, որ մեր նպատակները հաջողին։